Ծանր դռան հետևում եզակի ապացույցն է։ Ավանքի մասին բուն աղվաններին Այբուբենն է սա, բացարի կարժիքի բան է, ձեռագիր է։ Աղվաններ են այս Այբուբենը չլիներ, պատմության մասին շատ բան այլ կլիներ։ Երբ որ Սինայի թերակղզու Սուրբ Կաթարին է վանքի Փարիզ պեկանդվեց, ձեռագրեր հայտնաբերվեցին, որոնց շարքում նաև աղվաններ են, վերծանությունը ֆրանսիացի, գերմանացի, եվրացի գիտնականներ արեցին առաջնորդ ունենալ այս Այբուբենը։ Ձեռագիրը գրվել է հավանաբար 1441-ին Վասպուրականի Մեծոփյա վանքում, նշանավոր հայ պատմագիր, մատենագիր, Թովմա Մեծոփեցու պատվերով վերահսկողությամբ։ Աղվաններ են գրի, կապը հայոց Այբուբենի հետ ակնառու է, տառերը հնչյուններն են խոսում, փաստում են նաև օտար հեղինակները։ Սերգեյ Մուրավիև անունով ռուս գիտնական կա Փարիզում ապրող, որը ուսումնասիրել է հայերենի, վրացերենի և աղվաներենի Այբուբենները գծագրական տեսանկյունով և պարզել, որ սրանք ստեղծված են մի համակարգով, որ կարող էր մի մարդ ստեղծել, երկու մարդու մասին խոսք չի կարող լինել, մի մարդ հայտնի արդեն մաշտոցն է բնականաբար։ Մեր բեն տարին նման չի, սա ամբողջությամբ բեն տարին, ծայր, այստեղ հայերեն շատ տարը չի, ժեն չի, զա, եչ։ Մատենադարանի գլխավոր ավանդապահին հարցնում եմ, Ադրբեջանը շարունակում է պնդել, թե աղվանքը Ադրբեջան է, Արցախն էլ նրա մի մասը։ Ժողովրդական խոսքը ասած, կասեն-կասեն կլինի սկզբունքով։ Այդպես աղբյուրներ կան, սկսած Անտիկ Շրջանի աղբյուրներից, վաղուց այդ իմաստ է, քրի ձախապնյակն է աղվանքը, աջապնյակը մեծ հայքն է։ Պատմության փոշին սրբելով Կովկասագետը ադրբեջանցի վայ պատմաբաններին հայ և օտար հեղինակների աշխատություններն է ցույց տալիս աղվանքի ու Արցախի պատմական տարածքների ազգերի մասին։ Զուգահեռ հիշեցնում հենց Բաքվում ու նաև Մոսկվայում 1963-ին տպագրված քարտեզի գոյությունը։ Այս քարտեզի վրա շատ լավ երևում է հնագիտական մշակույթը Անտիկ Շրջանի համար։ Սկսվում է 5-րդ դարից և ավարտվում է մեր թվականության առաջին դարերում։ Եվ երևում է այս կանաչ գույնը աղվանական հնագիտական մշակույթն է։ Ճիշտ եմ հասկանում, որ անգամ 63 թվականին ադրբեջանցիները իրենք էին ընդունում, որ Կուրից հյուսիս ընկնող տարածքն է աղվանական։ Հետաքրքիր թիվ է, այդ խորհրդանշական թիվ է 63 թվականը։ Մենք համարում ենք, որ ադրբեջանական պատմագրության խեղաթյուրումները սկսելու հիմնական պահը 1965 թվականն է, Բունյաթովի, այո, Ադրբեջան, Սիդմոմ Ձևյատն Վիկախ աշխատությունը հրատարակվեց 1965 թվականին, որտեղ այդ խեղաթյուրումները ամփոփվեցին, մշակվեցին, համակարգվեցին եւ այլն, եւ ուղղակի ներկայացվեց Ադրբեջան հավասարի աղվանք թեզը, որը ինչպես ասացի գիտության հետ իրական ոչ մի կապ չունի։ Տարածաշրջանի վերաբերյալ հաջորդ քարտեզը Ադրբեջանը 79-ին տպագրեց, արդեն առանց գույների, սեփական անգույն պատկերացումով։ Այսինքն նրանք հասկացել էին 79 թվականին, երբ որ ազգայնականությունը արդեն ել ավելի տարածված էր Ադրբեջանում Հեյդար Ալիևի ժամանակներն էր, նրանք հասկացել էին, թե այս գույները ինչքան են ցույց տալիս աղվանների Կուրից հարավ չլինելը։ Ադրբեջանցիները մերժում չեն ընդունում հայ, նաև օտար պատմիչների վկայությունները աղվանքի մասին, պնդում են, թե Կուրից հարավ էլ աղվանք էր, խորամանկության են դիմել, փորձում են իրենց ժողովրդին ու նաև աշխարհին համոզել, եթե պատմական աղվանքի տարածքում ներկայում Ադրբեջան է, նշանակում է աղվանքը Ադրբեջան է։ Աղվանք հավասար է Ադրբեջան, որը գիտության հետ ոչ մի կապ չունի, բացարձակ ոչ մի կապ չունի, Ադրբեջանը դա ադրբեջանցիների երկիրն է, աղվանքը դա աղվանների երկիրն է, աղվանական ցեղերի հետո նրանք միավորվել են, ուրեմն հանդես են եկել որպես աղվաններից մնացած ժողովուրդներ, ժառանգորդներ, որպես ուդիներ։ Սա պատմության բարդ էջերից է, պետք է հաղթահարել, շարունակել աշխատել։ Կովկասագետ Հակոբյանը հիշեցնում է, Արցախը աղվանք կոչելը այն պատճառով է, որ այդտեղ պահպանվում էին աղվանքի կաթողիկոսության իրավունքները։ Հայկական պետությունը ընդունում էր մի քանի կաթողիկոսությունների գոյությունը։ Հնագիտական պատմական փաստերին լրացնում են պատմական քարտեզները, վաղ շրջանից մինչև նոր շրջաններ, որտեղ Կուրգետից հարավ աղվանք չկա։ Եվ հայկական, եւ եվրոպական, եւ արաբական, և թուրքական, ոսմանյան թուրքական քարտեզներ, հերթով այդպես Անտիկ շրջանից սկսած մինչև ուշ միջնադար և նոր շրջան քարտեզները բերված են ցույց տալու համար, որ Ադրբեջան ուղղակի չկա, ամենուր կա Հայաստանը, ամենուր կա աղվանքը
կուրից հյուսիս կամ Շիրվանը կուրից հյուսիս եւ չկա Ադրբեջանը։ Այստեղ ինչ է ներկայացված, պարոն Հակոբյան։ Կովկաս Ագետ Հակոբյանը եզրափակում է օտարների կողմից վարչատարածքային բաժանումներով Արցախը աղվանք կոչելու պարագայում անգամ ոչ մի չափով չփոխեցին Արցախի էթնիկական պատկերը։ Իրականում կուրից հարավ կովկասալեզու բնակչություն չի եղել։ Ամենայն դեպս հայ էթնոսի, հայ ժողովրդի կազմավորման շրջանից ի վեր այնտեղ ոչ մի կովկասալեզու չի եղել։ Իսկ իրականում շատ ավելի վաղ այնտեղ շարունակել են ապրել հայեր, մինչև հիմա էլ ապրում են հայեր։ Պատմության բացառիկ նմուշը Մատենադարանում խնամքով պահում են, մութ օրերին լույս է տալիս։ Հայկ Նավասարդյան, Աշոտ Խաչատրյան, Հովհաննես Քյոսեյան, Կիրակ Նորյալ ուրեր։